Բարի օր, այսօր թիվ 1 տեսակետի հյուրն է ազգային ժողովի իմ քայլը խմբակցության անդամ Սարգիս Խանդանյանը։ Ողջույն, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Պարոն Խանդանյան, իմ քայլը խմբակցությունը պետք է շրջանառության մեջ դներ դիմակ չկրելու համար տուգանքների բարձրացման նախագիծ, որը կարծես արդեն բողոքի ալիքեր առաջացրել հանրության որոշ շրջանակներում, սակայն երեք հայտնի դարձավ, որ նախագիծը չի դրվել շրջանառության մեջ։ Որն է պատճառը։ Նախագիծը, այո, ինչպես նշեցիք, իմ քայլը խմբակցության անունից դրվել շրջանառության մեջ, այնուհետև անվեճ շրջանառությունից կային որոշակի թերություններ նախագծի մեջ և հստակեցնելու կարիք ունեցող դրույթներ և նաև լրացուցիչ քննարկման կարիք կար խմբակցության ներսում։ Այդ պատճառով հանվեց, նաև կային տարբերվող կարծիքներ նախագծի վերաբերյալ, այդ պատճառով հանվեց նախագիծը և հետագայում խմբակցությունը կքննարկի արդյոք պետք է այս նախագիծը կրկին դրվի շրջանառության մեջ, թե ոչ, հաշվի առնելով դրա արդյունավետությունը և նպատակահարմարությունը այս պահին նման փոփոխություններ իրականացնելու համար։ Մարդիկ հիմնականում դժգոհում էին նշելով, որ տուգանքի չափը մեծացնելով խնդիրը չի լուծվի, քանի որ ով որ դիմակը կրում է, ով չի կրում, հիմա էլ տուգանվում է։ Ընդհանուր առմամբ այս մասով ինչ կասեք, այս նախագիծը ձեր կարծիքով արդյունավետ կլինի, եթե դրվի շրջանառության մեջ։ Դե այստեղ իսկապես երկու կարծիքն էլ ապրելու իրավունք ունեն, արդյոք տուգանքի և որևէ հարցով տուգանքի չափը մարդու վարքագծի վրա փոփոխություն բերում է։ Օրինակ նաև այս թեմայից դուրս երթևեկության կանոնների մասին, երբ որ խոսում ենք, պիտի հասկանանք, արդյոք տուգանքների բարձրացումը մարդկանց ավտովարելու վարքագծի վրա ազդեցություն ունենում է, թե ոչ, նույնն էլ է Սարսնա։ Եվ այստեղ իսկապես պիտի քննարկենք ու կրկին հասկանանք, թե այս փուլում, երբ որ վիրուսը այսքան տարածված է, արդյոք սա կարող է ունենալ ավելի բարձրացումը տուգանքների սահմանափակող ազդեցություն։ Պետք է ասեմ, որ տուգանքների ներմուծումը ունեցել է այդպիսի ազդեցություն և մարդիկ մեծամասամբ սկսել են դիմակ, արդեն բավական ժամանակ է դիմակներ են կրում և հույս ունեմ, որ առանց խստացման կրկին հնարավոր կլինի, որ մարդիկ պահպանեն համաճարակային այդ անվտանգության կանոնները։ Եթե վերլուծենք համավարակի դեմ պայքարը, կառավարության միջոցառումները, որքանով եք դրանք արդյունավետ գնահատում և ինչ բաց թողումներ կառանձնացնեք այս մասով։ Մի քանի մասի պետք է բաժանել այդ միջոցառումները, մեկը բնականաբար առողջապահական համակարգի միջոցառումներն է, ես կարծում եմ այս առումով չնայած մեծ դժվարություններին ու չնայած այդ համակարգի կուտակված խնդիրներին բավականին արագ կարողացա վերակազմակերպել համակարգը և անցնել համավարակի կանխարգելմանը, մասնավորապես հիվանդանոցների վերապրոֆիլավորման, մարզային հիվանդանոցների ներգրավման և բժիշկների ներգրավման և այլն, իհարկե ռեսուրսները սահմանափակեն ու հնարավոր չէ ամենալավ կերպով սա այս խնդիրը լուծել, բայց ինձ թվում է Հայաստանի ունեցած ռեսուրսների սահմաններում արվել է ամենը մարդկանց առողջությունը պահպանելու համար։ Ինչ վերաբերվում է համաճարակային կանոնները պահպանելու մասին, կարծում եմ այստեղ քննարկելու թեմա կա, թե արդյոք օրինակ սկզբում կարանտինը, հա, խիստ սահմանափակումները արդյունավետ էին, թե ոչ, արդյոք սա պետք է ավելի տևական ժամանակ տևեր, ինչ ազդեցություն կունենար, եթե դա տևական լիներ, սա քննարկելու հետագայում քննարկելու, երբ որ այս ամենը հույս ունենք, որ շուտով կավարտվի, հետագայում քննարկելու և եզրահանգումներ և գնահատականներ տանելու ժամանակ կլինի։ Եվ երրորդ մասը ստեղծված խնդիրները չեզոքացնելուն է վերաբերվում, մասնավորապես տնտեսական և սոցիալական խնդիրներին։ Այս առումով կարծում եմ Հայաստանի ունեցած նյութական ռեսուրսների և բյուջեի միջոցների համեմատությամբ կառավարությունը բավականին լավ ծրագրեր կարողացել է ներկայացնել և շուրջ 2 տասնյակ ծրագրեր է ներկայացրել, որոնք այս կամ այն կերպ կամ օգնում են մարդկանց բարելավել իրենց սոցիալական վիճակը կամ չեզոքացնել սոցիալական խնդիրները, որոնք ունեցել են համավարակի պատճառով, կամ տնտեսվարողներին փորձել այդ սահմանափակումներից հետո ուշքի գալ և խթանել իրենց բիզնեսը։
Եթե անդրադառնանք այսօր Հայաստանում ընդդիմադիր ուժերի գործունեությանը, ընդհանուր առմամբ ինչ գնահատական կտաք իրենց աշխատանքին, խոսքը վերաբերում է թե խորհրդարանական, թե արտախորհրդարանական ուժերին։ Ես դժվարանում եմ, երբ որ դասական քաղաքագիտության տերմինաբանությամբ ենք խոսում, ես շատ դժվարությամբ եմ կարողանում Հայաստանում առանձնացնել ընդդիմադիր ուժերի, որոնք իսկապես արժանի են կոչվելու ընդդիմադիր և որոնք կարողանում են քաղաքական օրակարգեր ստեղծել։ Իհարկե կան ուժեր, որոնք հետհեղափոխական Հայաստանում առաջ են ընթանում բավականին առողջ օրակարգերով, հանդես են գալիս առողջ քննադատությամբ և մատնանշում են խնդիրները և բացթողումները այս կամ այն հարցերում, բայց այս ուժերը ցավոք սրտի բավարար լսելի չեն հանրության կողմից։ Իսկ այն ուժերը, որոնք ավելի լսելի են և ունեն ռեսուրսներ լսելի դառնալու համար, ես կդժվարանամ այդ ուժերին ընդդիմադիր անվանել, որովհետև ինձ համար հաճախ հասկանալի է դառնում, որ այս ուժերի վերջնանպատակը դա իրեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների և ընդհանրապես պետության բարօրությունը չէ, այլ սեփական խմբակային նեղ շահերը և սեփական խնդիրները լուծելն է, իսկ այդպիսի խնդիրները բազում են, որովհետև այս մարդիկ տարիներ շարունակ թաթախված են եղել տարբեր հարաբերություններում, այդ թվում հանցավոր հարաբերություններում, քրեական հարաբերություններում և այժմ ընթանում են գործեր, որոնց հետևանքով չխախտելով որևէ մեկի անմեղության կամ խարվարվածը հնարավոր է, որ շատերը ուրեմն արդարադատության առաջ կանգնեն և պատիժ կրեն։ Այս առումով դժվար է գնահատել ընդդիմությանը և հույս ունեմ, որ Հայաստանում մոտ ապագայում ձևավորվի այնպիսի քաղաքական դաշտ, որտեղ քաղաքական մեծամասնությանը կառավարող ուժին իսկապես քննադատությամբ և հակառակում համոզելու գործին կլծվեն քաղաքական ուժեր, որոնք իսկապես կրում են նոր Հայաստանի արժեքները, իսկապես հավատում են Հայաստանի ինքնիշխանության, Հայաստանի իրավական, սոցիալական և ժողովրդավարական պետություն դառնալու ուղին։ Վերջին օրերին շատ է խոսվում Հայաստանում հակառուսական քարոշչության ակտիվության մասին։ Իսկապես այսօր մեր իրականության մեջ այդպիսի հակառուսական տրամադրություններ կան, որոնց մասին խոսում է Գագիկ Ծառուկյանը։ Ինձ համար իսկապես ծիծաղելի է Հայաստանում խոսել հակառուսական քարոշչության կամ որևէ հակառուսական գործընթացի մասին, որովհետև Հայաստանի և Ռուսաստանի հարաբերությունները ինչպես եղել են ռազմավարական, այնպես էլ շարունակում են մնալ ռազմավարական, կայուն գործընկերություն կա այս մեր երկու պետությունների միջև, որևէ կերպ գուցե լինեն շրջանակներ, որոնք կարող է հակառուսական քարոշչությամբ զբաղվել, բայց այդ շրջանակները պետության հետ ինստիտուցիոնալ առումով որևէ կապ չունեն։ Եվ ցավալի է, որ Գագիկ Ծառուկյանը սեփական խնդիրները և ընկերական գործերը, որոնցով նա անցնում է, փոխանակ այդ գործերին անդրադառնա և պատասխաններ տա արդարադատությանը, սկսել է սեփական խնդիրները կոչել կեղծ օրակարգեր, ուրեմն հրապարակ բերելով և այսպես կասկածի տակ դնելով Հայաստանի ինքնիշխանությունը կամ չհավատալով Հայաստանի ինքնիշխանությանը։ Գույքահարկի մասին օրինագիծը մեծ աղմուկ բարձրացրեց որոշ քաղաքացիների մոտ, սակայն եթե վերլուծում ենք օրինագիծը, պարզվում է, որ այս օրինագիծը ամենևին էլ սարսափելի թանկացումների չի բերում, բայց հասարակության մեջ կա տեղեկատվության պակաս այս առումով, ինչից է դա։ Ես համաձայն եմ ձեզ հետ, որ որոշակի առումով այս բարեփոխման հաղորդակցությունը արդյունավետ չի կազմակերպվել և մենք արդեն օրենքի ընդունման փուլում սկսեցինք ավելի շատ խոսել այս բարեփոխման մասին, բայց հետագայում արդեն կարծում եմ հանրության մեջ կասկածներ և անհանգստությունները փարատվեցին և գնալով կփարատվեն։ Իսկ բարեփոխումը իսկապես կարևոր է, որովհետև դեռ անցած տարի, երբ որ մենք հարկային օրենսգրքն էինք փոփոխում և անցնում էինք համահարթ եկամտահարկին, ասացինք, որ պետք է պրոգրեսիվ դառնա գույքահարկի հարկումը,
և նաև անցած տարի փոխվեց կադաստրային գույքի, անշարժ գույքի կադաստրային գնահատման համակարգը, և որպեսզի խուսափեինք այս գնահատման հետևանքով գույքահարկի անհարկի շատ բարձրացումից, այս օրենքով մենք որոշակիորեն ուրեմն հավասարակշռեցինք գույքահարկի չափը, և ըստ էության պրոգրեսիվ մեխանիզմ է ընտրվել, որի միջոցով հաշվի առնելով գույքի տեղը, մաշվածությունը և այլ մի շարք հանգամանքներ, որոշում է գույքի հարկի չափը, իսկ կադաստրի կոմիտեն վերջերս գործիք է տեղադրել իր կայքում, որտեղ քաղաքացիները կարող են մտնել և տեսնել, թե որքան գույքահարկ պետք է վճարեն, և ուզում եմ այստեղ ասել, որ խորհրդարանի և կառավարության համագործակցության արդյունքում հնարավոր եղավ այս ռեֆորմա աստիճանաբար իրականացնել, և մենք միայն 2026 թվականին 100%-ով կանցնենք գույքահարկի հարկման, ուրեմն, այսինքն քաղաքացիները 100%-ով իրենց գույքի համար հարկը կսկսեն վճարել միայն 2026 թվականին, մինչ այդ զեղչեր են, այսինքն 25%, 35% և այդպես շարունակ։ Ձեր կանխատեսումներով ինչպիսին կարող է լինել սահմանադրական դատարանի նոր կազմը։ Սահմանադրական դատարանի նոր կազմը, առաջիկայում մենք, ինչպես գիտեք, ընտրելու ենք 3 դատավորների, և որոշ ժամանակ անց պետք է կառավարությունը, հանրապետության նախագահը և դատավորների ընդհանուր ժողովը ներկայացնեն իրենց թեկնածուներին։ Ես անուններ չեմ կարող տալ, որովհետև ինձ իսկապես անհայտ են, թե ում են պատրաստվում առաջադրել այս 3 սուբյեկտները, բայց ես պատկերացնում եմ, որ սահմանադրական դատարանի դատավորը պիտի ունենա բարձր հեղինակություն հանրության մեջ, պիտի ունենա մասնագիտական փայլուն գիտելիքներ և իսկապես լինի անաչառ և անկախ իր դիրքորոշումներում, չունենա որևէ քաղաքական ուրեմն կաշկանդվածություն կամ կողմնորոշում, ինչը և պահանջում է իրականում Հայաստանի Հանրապետության օրենքը։ Եվ այս առումով ես հույս ունենամ, մենք կունենանք լավ թեկնածուներ և ազգային ժողովը կընտրի այդ թեկնածուներին։ Մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովում այսօր ինչ առանցքային թեմաների շուրջ քննարկումներ կան, մասնավորապես համավարակի կոնտեքստում մարդու իրավունքների պաշտպանման հետ կապված և առհասարակ։ Հանձնաժողովը, ինչպես գիտեք, օրենսդրական գործունեության ընթացքում բոլոր մշտական հանձնաժողովները, դրանց հիմնական ֆունկցիան օրենքներին եզրակացություններ ներկայացնելն է և խորհրդարանական վերահսկողություն իրականացնելը, այսինքն հանձնաժողովները համաձայն օրենքի և սահմանադրության օրինաստեղծ գործունեությամբ չեն զբաղվում, բայց իհարկե պատգամավորներ են հանձնաժողովի անդամները, որոնք օրինաստեղծ գործունեությամբ են զբաղվում։ Մեր հանձնաժողովում այս պահին մի քանի օրակարգային հարցեր կա, մասնավորապես, ինչպես գիտեք, ստեղծվել է ատելության խոսքի կանխարգելման օրենսդրության բարեփոխումների շուրջ աշխատանքային խումբ, և մենք ակտիվորեն աշխատում ենք այս օրենսդրության ստեղծման շուրջ և աշխատանքային խմբի շրջանակներում համագործակցելով մեր տարբեր ոլորտի, տարբեր շրջանակների գործընկերների հետ, և նաև պատգամավորների յուրաքանչյուրը ըստ իր առաջնահերթությունների նաև հանձնաժողովի քննարկմանը ներկայացնում իրենց օրակարգը, օրինակ մեր հանձնաժողովում մեր պատգամավոր Ռուստամ Բաքոյանը, որը ավելի շատ աշխատում է ազգային փոքրամասնությունների իրավունքների պաշտպանության շուրջ, մենք ակտիվորեն հատկապես քաղաքասարակության ներկայացուցիչների հետ աշխատում ենք կանանց իրավունքների, կանանց զորեղացման խնդիրների շուրջ, և այսպես շարունակ, բայց բուն հանձնաժողովի աշխատանքը դա օրենքի նախագծերին եզրակացություններ և դիրքորոշումներ հայտնելն է, ինչը անում ենք։ Հաճախ ձեր գործընկերներին մեղադրում են կամ գուցե ժամանակին մեղադրել են երիտասարդ և անփորձ լինելու մեջ։ Դա ձեր գնահատմամբ տարական նախանձ է, թե ինչ-որ որոշակի քննադատություններ կան, որոնք ընդունելի են ձեզ համար այս մասով։ Ես չեմ կարող գնահատել դա նախանձ է և այլն, ես կարող եմ ասել, որ երիտասարդ լինելը դա առավելություն է, որովհետև առկա հարցերին և խնդիրներին բոլորովին այլ տեսանկյուններից ես նայում, ու սա ուղղակի թեմա է շահարկելու և խոսելու, և ես ուրախ եմ, որ մենք շատ հարցերում անփորձենք, օրինակ մենք անփորձենք կոռուպցիայի հարցում, մենք անփորձենք քրեական հարաբերություններ հաստատելու հարցում, մենք անփորձենք կաշառք վերցնելու և այլն, բայց նաև մենք փորձառու ենք տարբեր
հարցերով, մենք այնպես չէ, որ կենսագրություն չունեցող մարդիկ ենք և տարբեր ոլորտներում մեր ներդրումը չենք ունեցել, և նաև այս ընթացքում շարունակում ենք կրթվել, որովհետև կյանքի յուրաքանչյուր փուլ, կյանքի այս թվում և քաղաքական գործունեությունը հնարավորություն է տալիս շարունակական կրթության, ինչը և անում ենք։ Եվ վերջին հարցը, պատահում է այնպես, որ խմբակցության նիստերի ժամանակ ձեր գործընկերների կամ վարչապետի հետ տարբեր տեսակետներ ունենեք, ինչպես են լուծվում այդ ճակերտավոր բախումները կարծիքների։ Իհարկե պատահում է այդպես, մենք 88 հոգի ենք և գումարած կառավարության մեր գործընկերները, քաղաքացիական պայմանագիր կուսակցության մեր գործընկերները և բնականաբար տարբեր դիրքորոշումներ կարող ենք ունենալ, և սա շատ առողջ մթնոլորտ է, և իրականում լուծումները և որոշումները ծնվում են հենց այդ բախումների ընթացքում, կոնսենսուսի գալով, գտնելով այն հատվածները, որտեղ կա համախոհություն և այդ կետից սկսելով առաջ շարժվել։ Այսպիսի իրավիճակներ լինում են և ակտիվ քննարկումներ են լինում, և վերջում ստացվում է այնպես, որ մենք սկսում ենք համոզել միմյանց և հանգում ենք ընդհանուր հայտարարի։ Այն հարցեր են լինում, որտեղ չեն կարողանում համոզել իրար, և համաձայնության են գալիս շարունակել խոսակցություն այնքան ժամանակ, մինչև կհամոզենք իրար։ Իհարկե սա շատ բարդ է մեծ թիմի պարագայում, բայց այլ տարբերակ չկա, մենք պիտի խոսենք իրար հետ, որպեսզի կարողանանք հանրության հետ խոսել, մենք պիտի ինքներս մեզ համոզենք, որպեսզի քաղաքացիներին ևս համոզենք։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, իսկ ես հիշեցնեմ, որ այսօր ԹԻՎ 1 տեսակետի հյուրն էր ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության անդամ Սարգիս Խանդանյանը։